Սոցիալական ծառայության կամ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության վրա որևէ հույս ունենալու միտք ընդհանրապես չկա։ Մարդիկ պատմում են քայլ առ քայլ իրենց այդ տարաբախտության, իրենց այդ դժբախտության, հիվանդության, ծերության հետ կապված այդ հիվանդանոցների եւ սոցիալական աշխատողների, այդ սոցիալական նախարարության հետ ամբողջ քաշքշուկը։ Եվ պատմում են, ընդամենը ապշում ես։ Ապշում ես, որովհետեւ հասկանում ես, որ առնվազն կես միլիոն մարդ գտնվում է աղքատության ճիրապներում։ Ինչ պետք է արվի սրա համար։ Սրա համար, ես ձեզ անկեղծ ասեմ, ոչ բարերարները կարող են օգնել, ոչ ինչ որ ֆոնդերը կարող են օգնել, ոչ ընդհանրապես Սփյուռքից կամ որևէ երկրից օգնություններ, դրանք ընդամենը հատվածային, այսպես ասած, միջամտություններ կարող են լինել։ Այս խնդիրը համակարգային է։ Առնվազն 250 հազար, 300 հազար մարդ պարզապես այս հիվանդություններով տառապում է։ Դրանք տարիքային հիվանդություններ իրենց մեծամասնությամբ։